Շնորհակալություն ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի գործընկերներ։ Ես կուզեի մեր հայրենակիցներից անկեղծորեն ներողություն խնդրել ես քննարկման որակի համար, որովհետև ես ինքս նստած տեղից շուտ ելույթ հարցեր եմ լսում նախ։ Հետո այդ հարցերին պատասխաններ եւ տիկինք ուրախ եմ։ Ասում եք 200 բռնության հիման վրա դուք սենց գումարներ եք որոշել տրամադրել, հետո տիկին Ղարանը 200 թիվը տես չի կարում երևի հիշի որտեղից ինչ բան ասում ա դե հա Ֆրանսիա բան դիվալ տես շուտ մեջբերումներ է անում, հետո դուք ասում եք բայց 200 թիվը որտեղից եղավ, հիմա ես եմ հարցնում որտեղից այդ 200 թիվը, տիկին Գյուրեղյան, ուրեմն տիկին փոխնախարարը ներկայացնում ա տվյալներ, ասում ա 619 անհետաձգելի միջամտության որոշում, 6 պաշտպանական որոշում եւ ընդհանուր 1547 դիմում 1 տարվա ընթացքում։ Հիմա հարց, այդ 200 թիվը որտեղից տիկին Գյուրեղյան, որտեղից։ Օ, տիկին Ղազարյանն էլ տենց երևի մտածում է բաց է թողել այդ 200 թիվը, ու դուք էլ ասում եք, այդ որտեղից այդ 200 թիվը, այդ որտեղից այդ 200 թիվը տիկին Գյուրեղյան, չեմ հասկանում, ես էլ չեմ հասկանում, որտեղից այդ 200 թիվը, որ հիմա տենց այդ հարցը քննարկվում է այդքան երկար ժամանակ։ Ես ընդհանրապես կոչ եմ անում, եթե տվյալների մասին եք խոսում, թվերի մասին եք խոսում առավել եւս, դուք ինքներդ ճշտեք այդ թվերը, որ դրանց մասին խոսեք։ Խոսքը 1547 դիմումի մասին է, տիկին Գյուրեղյան։ Եվ առհասարակ, ինչ վերաբերվում է ընտանեկան բռնությանը եւ պատճառներին, իհարկե պատճառները պետք է քննվեն, պատճառները պետք է իհայտ բերվեն, դրանց մեջ են վստահաբար այդ թվում նաև թմրանյութերի օգտագործումը եւ այլ, բայց ես կարծում եմ, որ խնդիրը շատ ավելի լայն է եւ համապարփակ, եւ այս միջոցների ներդրումը միանշանակ է, որ պետք է օգնի եւ նաեւ կանխարգելի նմանատիպ հետագայում գործողությունները Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։